Երգչուհի Նարե Գևորգյանը վերջին շրջանում բավականին ակտիվ է։ Նա նոր երգեր ու տեսահոլովակներ է ներկայացնում։ Նարեն հիմա աշխատում է Երևանի ժամանցի վայրերից մեկում որպես երգչուհի։ Նա բավականին ակտիվ է նաև Instagram-յան հարթակում։ Օրերս երգչուհին Instagram-ի էջում երեկոյան զբոսանքից տեսանյութ էր հրապարակել, որ ինքից գրել է. «Երեկոյան զբոսանք, Խենթանում եմ. Չմտածեք, որ մինչև հիմա դրսում եմ. Այս վիդեոն 3 ժամ առաջ է արվել. Պարզապես մոռացել էի տեղադրել»։ Հիշեցնենք, որ Նարե Գևորգյանը հայտնի դարձավ հայ սուպերստար նախագծից։